ոնց ենք մենք երբեմն մարդկանց զիջում, ներում կամ զիջում եմ, որ լավ, այս անգամ էլ շանս կտամ։ Այս անգամ էլ թող լինի էսի հնարավորություն, որ վերջի անգամ տեսնենք էլ ինչ կանի։ Երեխուն ոնց են, չէ՞, դաստիարակում, որ նայ, հա, մի անգամ էլ արեցի, չգիտեմ, պլանշետից քեզ կզրկեմ, էսի վերջին շանսը տամ։ Պատկերացնում եք, եթե Աստված մեզ մի օր տենց ասի, այն թերության, այն մեղքին կամ այն սխալին, որ շարունակաբար քեզ նորից գցում է Աստծո ներկայությունից ու Տիրոջ առաջ անհաճելի է դարձնում։ Պատկերացնում եք, որ մենք բոլորս էլ գիտենք, որ կարանք ընկնենք, կարանք սխալվենք, չէ՞, լինում է, որ դու կարանում ես։ Պատկերացա, որ Աստված ասի վերջինն է, նայ, հա, վերջին շանսն է, վերջին ողորմությունը տա էսի խաչին, նայ, ինչ ես անելու դες ողորմության հետ։ Վերջինն է, ասա, ինչ պիտի անենք։ Արդյոք մենք ողորմությանը այդքան լուրջ ենք վերաբերվում, որ հասկանում ենք, որ ես սա կարամ կորցնեմ, ես սա հիմա ունեմ, բայց ես սա կարելի չունենայի, ու սա ուղղակի հիմա կարա չլինի և վերջ։ Արդյոք մենք դրան իսկապես տենց ենք վերաբերվում։ Արդյոք մեզ պետք չէ երկյուղով վերաբերվել, որ հասկանալ, եթե ես հիմա նորից ընկնեմ, ես էլի չարաշահում եմ այդ ողորմությունը։ Ինչքան չարաշահեմ։ Հա, անսահման է այդ ողորմությունը, սիրելիս։ Այդ ողորմությունը անսահման է, բայց մեր ժամանակը քիչ է։